Համայնքների խոշորացումից հետո տարածական առումով կառավարման գործընթացը դժվարացավ։ Նախկին գյուղապետերի շատերը դարձան վարչական ղեկավարներ, իսկ համայնքային խնդիրների լուծման ու որոշումների կայացման հարցում պատասխանատու դեր վերապահվեց ավականիներին։ Բայց ավականին ըստ էության որպես հակակշիռ մարմին տեղական ինքնակառավարման համակարգում այդպես էլ չի կարողանում կայանալ։ Ավականիները ընկալվում են համայնքի ղեկավարի որոշումները մեխանիկորեն հաստատողներ, որոնք որոշումների բովանդակությանը անգամ ծանոթ չեն լինում։ Ավականի համայնքի ղեկավար կոնֆլիկտ է այս ուղղությամբ, որը պիտի լինի, չեմ ասում կռվի, որպես հակակշիռների բալանսի մեխանիզմ այս ուղղությամբ բացակայմը։ Այս ուղղությամբ չունենք հավասարակշռված ավականի, հավասարակշռված համայնքի ղեկավար։ Այս ուղղությամբ ունենք ուժեղ համայնքի ղեկավար, որը ավականին չի ուզում ընդդիմանալ։ Ըստ ուսումնասիրության արդյունքների, որոշ համայնքների ավականիներ անգամ միջնակարգ կրթություն չունեն, և օրինակ ֆինանսական փաստաթղթերի կամ տարեկան բյուջեի քննարկումներին նրանց մասնակցությունը կրում է ձևական բնույթ, այնինչ ավականին է որոշելու, թե համայնքում որոնք են առաջնահերթ լուծում պահանջող խնդիրները, իսկ բնակիչների ներգրավվածությունը պետք է լինի պարտադիր բաղադրիչ։ Քննարկման բանախոսները այս բաղադրիչը բնութագրում են քաղաքացիների բյուջե տերմինով, որը փորձում են ներդնել խոշորացված համայնքներում։ Ենթադրում եմ, որ համայնքում պետք է իրականացվեն գաղափարների քննարկում, համայնքներում պետք է իրականացվեն լսումներ, որպեսզի պարզեն, թե այդ համայնքը ու համայնքի բնակիչը ընդհանրապես ոնց է իր համայնքը տերում, որն համայնքի առավելությունը, որը կարա օգտագործվի տուրիզմի զարգացման համար։ Խոշորացված համայնքները զարգացման հնարավորություններ ունեն, համոզված ասում են ոլորտի մասնագետները։ Խոշորացման գործընթացը կարևոր կառուցվածքային փոփոխություն են համարում, միայն հարկավոր է ճիշտ ու հավասարակշռված օգտագործել համայնքի ունեցած հնարավորությունները։ Այո, մենք պետք է լսենք բնակիչներին, բայց ոչ մենք պարտավոր չենք անել այն, ինչ որ տվյալ պարագայում իրանք են ուզում, որովհետև մեր առաջին ֆունկցիան իրացառայությունը մատուցելն է։ Ու եթե կառավարությունը գտնում է, որ այս ուղղությամբ ինքը չի կարողանալու համայնքում դպրոց ունենա, ու այդ դպրոցը լինելու է բազմախ տարիքային ձևավորված, մի դասարան լինելու են 4 աշակերտ, ինքը ասում ավելով ես այդ համայնքը խոշորացնեմ, դպրոցն էլ հետը խոշորացնեմ, ու մենք ունենանք դպրոց, որտեղ ամեն երեխա ավելի որակյալ ծառայություն կստանա։ Խոշորացման դեմ լինելու պատճառները հենց նման խնդիրներից էլ սկսվում են, երբ ամեն գյուղ ուզում է ինքնուրույն տնօրինել վարչական կառույցներն ու բյուջեն։ Կողքի ապրող բնակիչների միջև ձևավորվում է անհաշտ մտնոլորտ։ Առաջին մտավախությունը բնակիչների մոտ հետևյալն է, որ միավորման արդյունքում իրենց գյուղը կկորցնեն։ Գնում են գյուղապետի մոտ, ասում են՝ բա մեր ոռոգման ջուրը ինչ էլ է, ասում են՝ ինչ՞ տպեք ոռոգման ջուրը, տրուբա չունենք, քաշենք, սվարշիկ չունենք, որ սվարկանի։ Լուսավորություն չկա, աղբանություն չկա, նախադպրոցական կրթություն չկա, ու ինքը ասում է, ես ուզում եմ մեր համայնքը լինի։ Այստեղ բնավ չի գալի նրան, որ այդ բնակավայրը չպետք է լինի։ Ինձ թվում է մեր մոտ ու այս խոսակցության մեջ մենք շատ ենք խառնում բնակավայր, համայնք որպես իրավաբանական, հա, սուբյեկտ, ու համայնք որպես մարդկանց խումբ, ովքեր կիսում են նույն գաղափարները, նույն արժեքները, նույն ձև են մտածում։ Հայաստանում համայնքների խոշորացման գործընթացը շարունակվելու է։ Ռեֆորմային փոփոխությունը նախատեսվում է իրականացնել մինչև տարեվերջ կամ 2021 թվականի առաջին երամսյակում։ Շիրակի մարզում խոշորացում է սպասվում Արտիկի տարածաշրջանում և Ախուրյանի ավելի մեծ գյուղերում։ Ալեքսան Սարգսյան, Արթուր Մելիքյան, Հորիզոն։